Անսելով մեր քաղաքային նորեր ու նաբահոյիտա Զավարյանու սանուագամիության հետ գործակցապար Գոգիգյան հիմնարկը չորեքշաբթի 29 մայիսի երեկոյան ազդագի փինիկ սրահին մեջ կազմագերբեց ուսանողական հանդիպումը Լիբանանի մեջ պետական Պաշտոնյաներու ասպարեզի մասին։ Հանդիպումին հիմնարկի դնորենուհիս Հայելա Հայեկ խոսելով Լիբանանի պետական համագարկի մասին նշեց, որ այդ համագարկի մեջ երդասարդ ուժեր ու ներառումը մեծավես պիտի նպաստե փարեփոխումներու, որոնց միջոցով կարելի պիտի լավ ժողովրդին դարիքները ավելի լավ գերբով հոգալ։ Այս կձև անգոչուղեց երդասարդներու մաս կազմելու երկրի կառավարման փոփոխման գործընթացին։ Հայեկ նաև խոսեցավ կդածության, ցած վարձադրության և այլ նախաբաշխումներու մասին, որոնք ժողովրդի սխալ համոզումով գարնչվին պետական Պաշտոնյաներու համակարգին հետ։ Ապա խոս կրավ գենսօրդի նախարարության անդամ Նորեն Բերչաջյան, որ իր գարկին խոսեցավ պետական և սեփական համակարգներու Պաշտոնյաներու ամսականներու մասին և նշեց պետական Պաշտոնի ալալու առավելություններու մասին։ Աբարի Խայրալլա PowerPoint-ով ներգրավեց պետական համակարգի մեջ գործի գարիքներու և ընդունման պայմաններու մասին զեկուցումը։ Հանդիպումի ավարտին ուսանողները ընդ բազմաթիվ հարցումներ հղացին զեկուցաբերներին և ստացան համապատասխան, անշուշտ պատասխաններ։